գիշեր են դեղերը միացնում, որտեղ դիմանալ չի լինում, եղավ այդիկթյան, ծուրտա։ Քնելուց առաջ ձեռնոցներ է հագնում Լիդատատը, տունը տաքացնող երկրորդ շունչ չկա։ Ցուրտը կոտրելու միակ հնարը էլեկտրական սալիկն է, որ վառում է թոշակի գրեթե կեսը։ Այսպես ասած, լույսի մարդու հետ Լիդան բանակցել է, որ հոսանքի փողը չգերազանցի 12,000-ը։ Լիդատատիկ, ասի Լիդատատիկ չասես, զգուշատրու, որ իմ հաշվի համարը գրվի այնքան, ինչքան պետք է։ Ամսվա վերջում թոշակից մնացածը 6000 դրամ է, մի քիչ էլ կոպեկներ։ Չաշխատող սառնարանի մեջ նեղորվա համար մանրմուն էր մի քանի բանկա, թերթի տակ, մեկ շաբաթվա ուտելիքը։ Կարող այդ օր բացի հացու տվորից ոչինչ չեմ տալիս, բայց ցույց չեմ տալիս։ Բարձա, իմ աշխուժությունը, առողջությունը, մարդկանց վերաբերելու բարձր դա կուլտուրա է կոչվում։ Դժվարության առաջ աչքը փակելուն սովոր է, բայց մարմնով դող է անցնում մտքից, որ մի թոշակառու կարող է դատարկ փորով քնել։ Երկար չեմ զրուցում խանութներին, բայց այն, որ ձեր էկրանը տարբեր ալիքներով ասում է, որ էլի թանկացումներ սպասում է, փշաքաղվում եմ ուղղակի, հետո ինչքան կարելի է այս աղքատության շենքին կանգնած ազգի համար, որքան կարելի է։ Մենք գիտենք, որ Հայաստանում սոցիալական վիճակը բարդանում է։ Թանկանալու է ապրելը, տնտեսագիտական հաշվարկներով 6.5% գնաճ կա Հայաստանում, միայն առաջին անհրաժեշտության ծննդամթերքը թանկացել է 11.8%, 10% հացը, 74% կարտոֆիլը։ 30-40 տարի աշխատել եմ թունավոր ցեխում, 1000 հիվանդություն եմ ձեռք բերել, բայց հիմա ապրելուց վախենում եմ։ Կասի ցանած, 10-ից մինչև ամենաթանկ 200 դրամանոցներով այս կինը տատանվում է խանութ մտնել, ուզածն ընդհամենը մածուն է։ Մտածում եմ, գնամ առեմ, թե չէ, որտև երիգունը լսել եմ, որ նորից է թանկացել, բայց մի երեկ կառավարությունն ասում էր, որ ինչ է եղել, շատ լավ է, ոչինչ չի թանկանում, ոչինչ չկա թանկ, բիժանա թոշակառուներին ոնց թոշակտամ։ Աղքատությունը մտքում էլ են հաղթահարում, կասեր վարչապետը։ Նա այս շաբաթ հավատացրել է, որ աշխարհում արձանագրված գնաճի համեմատ փոքրիկ Հայաստանում թանկացումներն աննշան են։ Այս առումով Փաշինյանը լավ է գնահատում մեր երկրի վիճակը, ասում է, ապրանքները դեռ մի բան էլ էժանացել են։ Իր համար ամեն ինչ էժանա, լրիվ էլ էժանա, լրիվ էլ լիքնա, թուրքը կկա, կբերի իր բուսը գլսնի ստեղ, մենք էլ սուղ չենք ուտի, սախոր, պամիդոր, կարտոշկա, ապելսին, մանդարին, կուտենք ու կապրենք։ Դոլարի էժանացումից հետո շաքարավազն էլ էժանացել 7-ից 8 դրամով, համատարած թանկացումների մեջ գնիչեցման եզակի դեպքերից է հիշում խանութի աշխատակիցը։ Ընդհանուր առմամբ կարելի ասել չիջավել էլի, հավիգին էլ է բարձացել մոտ 10%-ով, դա էլ հանգնում, որ կերի խնդիր կա Հայաստանում և դրա համար ավելի թանկացին։ Հնարավոր է ավելի թանկանան այն ապրանքները, որոնց արտադրման համար գազ կամ էլեկտրաէներգիա է օգտագործվում։ Հոսանքն ու ջուրն արդեն թանկացել են, գազիգինը ապրիլից կբարձրանա 4-ից 4.4%-ով։ Գնաճ անխուսափել է լինելու այս տարվա ընթացքում։ Տնտեսագետը նկատում է, գյուղարտադրանքը նվազում է, ավելի շատ կվճարենք թե ներկրվող ապրանքի, թե տեղականի համար։ Կարա միս թանկացելը կանը ծող երեք։ Դե միս էլ գիտեք էլ ժողովուրդը ով կարա ուտեն։ Հա, մենակ իրան կարան ուտեն, մենք ծողն էլ արդեն չեն կարողանում ուտել։ Թող գիշերը պարկելուց առաջ, քնելուց առաջ, գլուխը բարձին դնելուց առաջ մի հատ լավ մտածեն, խորհեն, ինչ են անում իրենք, այդքան բան։ Այսպես։ Երբ տանոթը ջերմանում է, երկար մտածում է 83 համյա Լիդան, միայնակ թոշակառուն զովունին լքում, մտքով Գերմանիա է թռչում։ Ես յուրաքանչյուր պահի մտածում եմ ներկայանալ Գերմանիայի դեսպանատուն, արտասանել Հայնե, Հայնեի, իխվայսնիխվազ զովես բդայդեն վասում։ Պատրաստ է նաև Հայաստանում լինել բարի կամքի դեսպան, միայնակ թոշակառուների ու իշխանավորների հաշտարարը։ Օգնել հաղթահարել աղքատությունը, բայց ոչ մտքում։ Ես շատ հարցերով կզբաղվեմ, որտեղ գաղափարս, ուղեղս չափազանց առող չէ, արագ եմ ընկալում և ռակցանել կրկնակի երակե արագ եմ կատարում։ Այսինքն տատիկ պապիկներին կօգնեք։ Աննա Հովանեսյան, Աշոտ Մնոյան, Իրինա Գևորգյան, Հայլուր, Կիրակի։